Որոնք 200-ից ավել զոհված զինծառայող և քաղաքացիական անձ շուրջ 12 քաղաքացիական անձի և շուրջ 30 զինծառայողի գտնվելու վայրը մինչև օրս անհայտ է։ Լեռնային Ղարաբաղի դեմ Ադրբեջանի սանձազերծած ռազմական գործողություններից 1.5 ամիս անց քնչական կոմիտեի զինվորական քնչական գլխավոր վարչությունը մանրամասներ է ներկայացնում։ 2023 թվականի սեպտեմբերի 19-ին ժամը 13:00-ից Ադրբեջանի ռազմական ղեկավարությունը, կիրառելով զինված ուժեր, ականանետային, հրթիռահրետանային միջոցների, ավիացիայի կիրառմամբ, պանոթաճու թռչող սարքերի կիրառմամբ լայնածավալ հարձակման է անցել դեռևս 2022 թվականի դեկտեմբերի 12-ից շրջափակման և պաշարման մեջ վերցված Լեռնային Ղարաբաղի բնակչության նկատմամբ և նշված ագրեսիայի ընթացքում Ադրբեջանի զինված ուժերի զինծառայողները, կիրառելով պատերազմ վարելու արգելված մեթոդներ, չտարբերակելով քաղաքացիական բնակչությանը զինծառայողներից, լայնածավալ հարձակման են անցել։ Սեպտեմբերի 19-ից 20-ը իրականացված լայնածավալ ագրեսիայի ընթացքում Ադրբեջանի կանխամտածված և նպատակաուղված գրողների թիրախ են դարձել Լեռնային Ղարաբաղի խաղաղ բնակչությունը և քաղաքացիական օբյեկտները։ Տարբեր զինատեսակներով հրետակոծել են Ստեփանակերտ, Ասկերան, Մարտունի, Մարտակերտ քաղաքները և դրանց հարակից բնակավայրերը։ Արձանագրվել են նաև խոշտանգման դեպքեր։ Մենք արձանագրել ենք այս պայմանությամբ խոշտանգման 14 դեպք, որոնցից 12-ը զինծառայող են, 2-ը քաղաքացիական անձինք են։ Սարսափելի կադրեր, որոնք որ հստակ երևում է, ինչպես են ականջախեցիները կտրված, ինչպես է մոտ տարածությունից գնդակահարված և սպանված։ Ռազմական գործողությունների հետևանքով սպանվել է քաղաքացիական 9 անձ, նրանցից 3-ը երեխա։ Տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ են ստացել 231 զինծառայող և 80 քաղաքացիական անձ։ Ռաֆայել Վարդանյանի խոսքով Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության էթնիկ զտման ծրագրավորված, պլանավորված ու կանխամտածված քաղաքականության հետևանքը եղավ այն, որ սեպտեմբերի 19-ից 20-ը իրականացված ռազմական ագրեսիայի հետևանքով Լեռնային Ղարաբաղի շուրջ 100 000-ից ավելի բնակչության բռնի տեղահանվեց։ Հենց այդ ժամանակ ևս մահվան դեպքեր են արձանագրվել։ Միայն բռնի տեղահանման ընթացքում և դրան անմիջապես հաջորդող ժամանակահատվածում, որը պատճառահետևանքային կապի մեջ է գտնվում գործողությունների հետ, այսինքն սննդի բացակայությունը, դեղորայքի անհրաժեշտ բժշկական օգնության բացակայությունը, ուրիշ շարունակ տևական ժամանակ ճանապարհին գտնվելու և տարբեր ստրեսային իրավիճակները հանգեցրել են նրան, որ բռնի տեղահանման ընթացքում և դրան հաջորդող ժամանակահատվածում ունենք 64 զոհված քաղաքացիական անձինք։ Վարույթն իրականացնող մարմինը քննության առարկա է դարձրել նաև առևանգումների և գերեվարումների դեպքերը։ Այս պայմանությամբ մենք ունենք ֆիքսած 16 անձ, որից 10-ը քաղաքացիական անձինք են։ Գերեվարված 16 անձանցից 8-ը Բաքվի բանտերում շինծու մեղադրանքներով կալանավորված Լեռնային Ղարաբաղի նախկին և ներկա ռազմաքաղաքական ղեկավարության անդամներն են։ Բացի 16 հոգին 44-օրյա պատերազմից հետո մինչև սեպտեմբերի 19-ը հաստատված և Ադրբեջանում ապօրինի պահվող ևս 37 անձ կա։ Թե պաշտոնատար անձանց և թե զինծառայողների ու քաղաքացիական անձանց վերաբերյալ Հայաստանը մարդու իրավունքների Եվրոպական դատարան Ադրբեջանի դեմ հրատապ միջոցներ կիրառելու պահանջ է ներկայացրել։ Ինչ հնարավոր ապացույց մենք կարողացել ենք գտնել դրա հիման վրա ներկայացվել հրատապ միջոցների մասին պահանջ, ստացել ենք Ադրբեջանից պատասխաններ, հիմնականում պատասխանները, որոնք վերաբերում են կոնկրետ անձանց, փոխանցում ենք իրենց հարազատներին հիմնականում։ Այս պայմանությամբ 9 անձի մասով մենք ունենք Ադրբեջանի կողմից հաստատում, որ տվյալ անձինք գերության մեջ են, մյուսների մասով ընթացքի մեջ է պրոցեսը։
Rafael Vartanyan-ի խոսքով վարույթն իրականացնող Մարմինը համագործակցում է նաև Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի հայաստանյան գրասենյակի հետ։ Այժմ վարույթի շրջանակում իրականացվում են մեծածավալ քնչական և վարույթային գործողություններ, հարցաքննություններ, մարմինների զննություններ։ Նշանակվել են մի շարք, այդ թվում դատագենետիկական, դատաբժշկական փորձաքննություններ, որոնց եզրակացությունները դեռ չեն ստացվել։ Զոհված անձանց հարազատները ճանաչվել են որպես տուժող։ Հիմա այդ իրականացման գործընթացը դեռևս չի ավարտվել, նաև վարույթն իրականացնող մարմնի կողմից ֆիքսված են բոլոր այն անձինք, ովքեր բռնի տեղահանման են ենթարկվել։ Բռնի տեղահանված ավելի քան 100,000 մեր հայրենակիցներ ճանաչվելու են տուժող։ Վարդանյանը հորդորում է այն անձանց, որոնք Լեռնային Ղարաբաղում կատարված դեպքերի վերաբերյալ տեղեկության են տիրապետում, դիմեն քնչական կոմիտե։ Անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ է էթնիկ զտման վերաբերյալ քրեական վարույթ նախաձեռնվում։ Մինչև սեպտեմբերյան վերջին հարձակումը վարույթեր նախաձեռնված նաև Լաչինի միջանցքը փակելու, Լեռնային Ղարաբաղի բնակչությանը պաշարման ենթարկելու դեպքերի վերաբերյալ։ Գործերն այժմ միացվել են և քննվում են մեկ վարույթում։ Տաթև Խաչատրյան, Արման Թովմասյան և Վարդան Հարությունյան, Կիրակնորյալ ուրեր։